Մարդ ու կնկասերը ուրիշ թավուր բանա։ Մի վաղտ Ղլատ քաղաքում մի մարդ էր կենում։ Անունը Շաղու։ Շաղուն ալեի մալեի մի տղա ուներ։ Նա ուզեց, որ իրան հովան տղին իրա սաղ վախտը նշան դնի ու պսակի։ Շաղուն նրան նշան դրեց Շուշան անմավոր մի աղջկա վրա, որին հովանը շատ վաղուց էր, որ սիրել էր։ Շաղուն հովանին վեկալավ, գնաց Վան քաղաքը, որ հարսանիքի համար զադմա դառնի։ Ճամփեն Վանածովի վրովն էր։ Ինչ որ պետքն էր առավ, գյամու վրա դրեց ու ճամփա ընկավ։ Դեռ հլա նոր էին հասել ծովի մեջտեղը, որ ընդհավուր քամի վեկացավ ծովի վրա ու գյամին բաթ մի շարեց։ Հովանը ընկավ ծովը, համաշաղոն նրա հերը մնաց սաղ։ Շաղուն շատ ամախ կտում, էսպես հաղա ասում հովանի բերնից։ Շաղո բարձր բեր մի խինա, իր հովանին խարսնիկ կենա, մեր էրիրական դու մի էրիրա, զիս խտ քեզի տարբե դարերա։ Շաղո բարձր բեր մի քասա, հովան կենա նորապեսա, մեր էրիրական դու մի էրիրա, զիս խտ քեզի տարբե դարերա։ Շատ բարև տարեք իմ մեր կան, քիչ բարև տարեք իմ խեր կան, ծով էր ցամքին, էլ նի մի գամ, մեր էրիրա կան դու մի էրիրա, զիս խտ քեզի տարբե դարերա։ Շուշանը, նրա կինը, իմանում ա, որ հովանը խեղդվելա, յաղ ու յախմում, որ մեռնի ու իրա սիրտը իրա նշանածից հետո ուրիշին չտա։ Շուշանը երգում ա. Դո կիսրիկ, քարե մսրիկ, մե էլա ճամփա իշկա, դո տեքրիկ, պաղ աղբրիկ, պուտ մջրիկ խոսքի սելավ։ Շուշանը էս հաղը կլկլացնելուց ետ մեռնում ա։ Շուշանի կեսուրը նրա բերանից ասում ա. Դո մարե, Շուշան դորա, դո լաո գացե բեր, սալնա սրտին, դո մարե, Շուշան դորա, դո լաո գացե ջրի, սալնա սրտին, դո մարե, Շուշան դորա, դո լաո գացե ջրի, սալնա սրտին, դո մարե, Շուշան դորա, դո լաո գացե արտը, սալնա սրտին։ Շաղոն, Շուշանը ու նրա կեսուրը մինչև հիմա թաղած կան Վանածովի գրաղին, մի տեղ ու վրեն քար կանգնեցրած մարդիկ գալիս են ուխտ։